խորհրդարանական ընտրություններից հետո կառավարությունը անցնում է արտակարգ ռեժիմով աշխատանքի։ Այսօր ուրախացնում եմ ձեզ, որ մեր ռեժիմը ավելի ծանրանում է։ Առաջին հանձնարարականը տրանսպորտին է վերաբերում։ 3 շաբաթյա ժամկետում ամփոփել եւ կառավարության աշխատակազ ներկայացնել հանրապետության եւ մարզերի համար նախատեսված ուղեփոխադրման երթուղային ցանցի նոր տարբերակ, որի պարագայում կլուծվի նշված նաեւ 97 բնակավայրերի ներմարզային երթուղիներով ժամանակակից եւ հարմարավետ տրանսպորտային միջոցներով սպասարկման հարցը։ Վարչապետին չի գոհացնում նաեւ հակակարկտային կայանների աշխատանքների որակը, մարտավարությունը պետք է փոխվի։ Ամբողջ հանրապետությունը ռիսկայնության գոտիներով ծածկում ենք, պարոն Ավագիլյան։ Ֆիքսում ենք այն ցանցային տարբերակը, որտեղ ենք համարում։ Պիլոտային ծրագիրը անպայման անում ենք։ Հանրապետական ցուցակով պատգամավոր ընտրված պետգույքի կառավարման վարչության պետ Արման Սահակյանին էլ վարչապետը հորդորեց իր նախորդ հանձնարարականներին ավելի շատ ուշադրություն դարձնել։ Ես ձեզանից ակնկալում եմ բարեփոխումների ծրագիր, որի պարագայում ձեր կոմիտեն դառնում է լավ կոմերցիոն առումով գործակալություն։ Չինովնիկ կարգավիճակից դուրս եք գալի, դառնում եք ագրեսիվ գործակալություն։ Ազգային ժողովի ընտրություններից հետո կառավարության առաջին նիստին գործադիր Մարմինը ամփոփում է իր կատարած աշխատանքների արդյունքը, վարչապետի պնդմամբ արդյունքների ներկայացումը հատուկ են հետաձգել, որպեսզի ընտրական գործընթացում իրենց պոպուլիզմի մեջ չմեղադրեն։ Առաջին երամսյակի համար բանավորված 36 միջոցառումներն էլ կատարված են, բոլորը 100%-ով, մեկը վեցօրյա ուշացումով։ Գործադիր Մարմնի թիմի մյուս ձեռքբերումը հարկը հավաքման ցուցանիշներն են։ Առաջին երամսյակում մենք 1.35 միլիարդի ադեկվատ ծրագիրը գերակատարել, եթե այդ վարկագիծը մենք կարողանում ենք պահպանել, մեզ համար հասանելի կլինի շատ ավելի բարձր ցուցանիշ։ Շուրջ 50 միլիարդով մենք կարող ենք բարձրացնել հարկային եկամուտները։ Արդեն կառավարության նիստից հետո ֆինանսների նախարարը խոսում է վերջին օրերին նկատվող գնաճի մասին։ Շատ նորմալ է, որ մեր նման տնտեսությունները ունենան շուրջ 4%-ով գնաճ, նաև նպաստիվ տնտեսական աճի։ Ձմեռվանից հետո միջպետական ճանապարհների անմխիթար վիճակին է անդրադառնում ԿԱՊ-ի տրանսպորտի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարը։ Հայաստանում դուք տեսնում եք ջերմաստիճանային տատանումը ինչքան է, ամառվա պլուս 50-ից մինչև ձմեռը մինչև մինուս 30-40 հասնում են տարբեր տեղեր։ Ճանապարհները այդ պայմաններում իհարկե շատ դժվար է սպասարկում։ Եվ առհասարակ նախարարի պնդմամբ Հայաստանի բոլոր ճանապարհները հիմնանորոգման կարիք ունեն, արդեն ծրագրեր կան, սպասում են ֆինանսավորմանը։